Բանակի ռազմաավիացիոն զորամասերից մեկում մարտական պատրաստության ծրագրի համաձայն անցկացվում են անձնակազմի մասնագիտական կարողությունների բարձրացմանը միտված ուսումնական պարապմունքներ։ Ինչ խոսք նմանաբնույթ գործնական թռիչքներն անչափ կարևոր են, քանի որ դրանց ընթացքում հղկվում եւ կատարելագործվում են զինանձնակազմի գործողությունները, ստուգվում է տարբեր օղակների փոխհամագործակցությունը։ Խոսելով վերջին տարիներին արձանագրված ձեռքբերումների մասին, զորամասի հրամանատար գնդապետ Սամվել Սիրանոսյանն առաջնային տեղ է հատկացնում այն իրողությանը, որ մարշալ Արմենակ Խամփերյանցի անվան ռազմաավիացիոն ինստիտուտի գործունեության արդյունքում ներկայումս ռազմաօդային բնագավառի գրեթե բոլոր մասնագետները պատրաստվում են մեր հանրապետությունում։ Մարտական պատրաստության բարձրացման առումով կարևոր է նաև այն հանգամանքը, որ անցած տարիներին կտրուկ ավելացել են օդաչուների ուսումնական թռիչքային ժամերը։ Արդյունքում մեր օդաչուներն այսօր առավել շատ գործնական թռիչքաժամեր են իրականացնում։ Ըստ այդմ հրամանատարը հավաստում է, որ մեր ռազմաօդային ուժերն իզորու են կատարելու իրենց առջև դրված ցանկացած մարտական առաջադրանք։ Ասվածի վկայությունն այս երկու փոխանցիկ դրոշներն են, որոնք զորամասին ընտրվել մի քանի անգամ Պաշտպանության նախարարության լավագույն ռազմաավիացիոն զորամասի կոչմանն արժանանալու համար։ 2012 թվականը մեր զորամասի համար եղավ բավականին հաջող տարի։ Զորամասը 4-րդ անգամ անընդմեջ ճանաչվեց լավագույնը ավիացիայի զորամասերի մեջ։ Դա մեր համար շատ պատվաբեր է եւ նաեւ պարտավորեցնող։ Բոլորիս գերխնդիրն է լինել պատրաստ եւ թույլ չտալ, որ ոտնձգություն լինի մեր օդային եւ ցամաքային սահմանների հանդեպ։ Կադրային զինվորականի ընտանիքում հասակ առած Սերգեյ Արությունովին դեռ մանկուց գրավել են զինվորականին հարիր պահվածքն ու պատասխանատվության բարձր զգացումը։ Շուրջ 20 տարի ռազմաավիացիոն ուժերի կազմում անցկացրած սպան խոստովանում է, որ այժմ արդեն իր կյանքը չի պատկերացնում առանց թռիչքի ու դրա պարգևած աննկարագրելի զգացողությունների։ Ռազմաավիացիոն զորամասի հրամանատարի տեղակալը, անդրադառնալով անցած 20 տարիների ընթացքում կատարված փոփոխություններին, հավաստում է, որ դրանցից ամենանշանակալին զինանձնակազմի մասնագիտական պատրաստության ներկայիս աննախադեպ բարձր չափորոշիչներն են։ 90% համարյա թե մեր օդաչուներին պատրաստ են մարտական գործողություններին գնդի կազմում։ Դա բավականին մեծ չափանիշ է, որը որ այսօրությամբ ելի եմ ասում ոչ բոլոր պետությունները ունեն։ Այսօր մեր ռազմաօդային ուժերն ունեն տեխնիկական ապահովվածության եւ մարտական պատրաստության առավել բարձր մակարդակ։ Ընդ որում մարտական պատրաստության ասպարեզում այդ բարձր մակարդակը պահպանելու եւ կատարելագործելու համար հարկ է գործնականում շարունակ կատարելագործել ու ներդաշնակել ուղղաթիռների, օդաչուական եւ սպասարկող անձնակազմի գործողությունները։ Ահա թե ինչու զորամասում գործնական թռիչքաժամերը հաջորդում են մեկը մյուսին, ազդարարվում են ուսումնական անակնկալ տագնապներ։ Իսկ դրանք, ինչպես ցույց է տվել անցած տարիների փորձը, մարտական պատրաստության բարձրացման եւ ամրապնդման կարևորագույն միջոց